հետո կտանք։ Բայց երբ հետոն, երբ հետոն երբ է գալու։ Ինչ գործողություն է կտանք։ Ինչ գործողություն է իրականացնում այս բանը։ Ինչու եք վերման ենթարկում։ Խաղաղ երթի ակցիայի մասնակիցներին։ Մի րոպե։ Բայց ինչու եք վերման ենթարկում։ Բան Այվազյան, ինչու եք վերման ենթարկում։ Մենք ծառայության մեջ ենք։ Վերման ենթարկել են ոստիկանության ֆունկցիաներից մեկը։ Անես որ։ Բայց ինչու պայմանավորված։ Խաղաղ ակցիայի իրականացում։ Համաչափ խոչին դոտում են այլ անձանց իրավունքները։ Տվյալ դեպքում տրանսպորտային միջոցների երթևեկությունը։ Բայց բան Այվազյան, դուք եք կայանել ձեր մեքենաները այստեղ։ Հե։ Բան Միքայելը ողնեք դրել լրատվողների առջև։ Պաստորեն մեքենաներ են բերել, որպեսզի մեքենաները հեռացնեն, թե այս մեքենան քանի մեքենա կարող է հեռացնել այս տարածքից, անորոշ է։ Պաստորեն հարյուրավոր կայանված մեքենաներ պետք է հեռացվեն։ Հարգելի հարգելի հետևողներ, այս պահին Լարված իրավիճակ է, կարմիր բերետավորները բիրտ ուժիկ իր արմամբ քաղաքացիներին հեռացրին այս տարածքից։ Այս պահին Պան ոստիկան կմեկնաբանեք, որ բաժիններ տարվեցին քաղաքացիներին։ Տարբեր։ Տարբեր որ, կնշեք։ Տեղյակ չեք։ Այս մեթոդով են հեռացվելու բոլոր մեքենաները այստեղից, պան ոստիկան։ Հեռացվական էլի դիմի։ Thank you.